Աշխարհում արդեն սկսվել են պատվաստումային գործընթացը որպես կանխարգելիչ հիմնական միջոցառում եւ շատ երկրներում արդեն մասսայական պատվաստումներ է սկսվել են ինչ վերաբերում է Հայաստանի Հանրապետությանը պետք է ասեմ այս պահին մենք ունենք արդեն գործող այսպես պայմանագիր COVAX Facility նախաձեռնության հետ նախատեսում ենք Հայաստանի Հանրապետության բնակչության 10%-ի համար ձեռք բերել պատվաստանյութ միայն ռիսկի խմբերի շրջանում պատվաստումներն իրականացնելու համար արդեն ունենք առաջարկներ երկու պատոհանի ձևով առաջին պատոհանի ժամանակ այսպես ավելի մոտավոր ժամկետներ էր նշվում արդեն երկրորդ պատոհանն է բացվել եւ երկրորդ պատոհանի ժամանակ արդեն հստակ պատվաստանյութի առաջարկ ունենք եւ նախնական այս պահին բանակցությունները վարում ենք ներկրման, ներբերման հստակ ժամանակահատվածի շուրջ։ Դրան զուգահեռ նաև բանակցություններ ենք վարում արտադրողների հետ եւ հնարավոր ներբերման որոշակի քանակություն մինչեւ ընդհանուր քանակության ձեռքբերումը եւ մինչեւ հունվարի վերջը փետրվարի առաջի կեսերը վստահ ենք, որ կունենանք երկրում եւ առաջի հենց տեղաչափերը կսկսենք ռիսկի խմբերի շրջանում պատվաստումներն իրականացնել։ Տեսեք, մենք ունեցանք որոշակի քանակություն, շատ քիչ քանակություն Սպուտնիկ պատվաստանյութի, Սպուտնիկ V, ռուսական օգնություն, բանակցություններ ենք տանում նաև ռուսական արտադրողի հետ, բանակցություններ է տարվում նաև այս պահին ամբողջ աշխարհում կիրառվող Pfizer Biotech պատվաստանյութ ունենալու երկրում, Moderna-ի շուրջ հիմնական պոտենցիալ այն պատվաստանյութերը, որոնց մասին, որովհետև մեզ համար հիմնականը շատ կարևոր է պատվաստանյութի անվտանգությունը եւ արդյունավետությունը, բոլորը դեռ շատ լավ գիտեք, այս պահին դեռևս այս երեք պատվաստանյութն է եւ նաեւ գումարած դրան անգլիական AstraZeneca այս 4 պատվաստանյութի վերաբերյալ է հստակ կան հետազոտությունների կլինիկական փորձարկումների արդյունքներ եւ միայն այս 4 պատվաստանյութի շուրջ ենք մենք ավելի շատ ինտենսիվ բանակցությունները վարում։ Մենք զուգահեռ բոլոր պատվաստանյութերի վերաբերյալ բանակցություններ ենք տանում, բայց որը ավելի շուտ երկիր կներկրվի, այս պահին չեմ կարող ասել, որտեղ դա շատ լոգիստիկ տարբեր հարցերի հետ է կապված եւ մինչեւ վերջի պահը կարող են եւ անակնկալներ լինել։ Բոլոր դեպքերում այս 4 հիմնական 4 պատվաստանյութերի շուրջ են մեր բանակցությունները։ Շնորհակալություն, ինքնաբավ։